Սիրելիներս, այսօր կիրակի է, մեզ մոտ շատ շոգ օր է, գնում ենք Ազով լողանալու, տատղաները մտան ջուր առնել ու շարժվենք։ Բարև ձեզ բոլորին։ Բարև հարգելի հետևորդներ, ձեր մոտ մատ հարց կառաջանա, թե ինչի համար Արծվիկ Ներսիսյանը չի նկարում իր վլոգները, ես կպատասխանեմ այդ հարցին։ Այսօր կիրակի օր է եւ Արծվիկ Ներսիսյանը հանգստանում է։ Նրա փոխարեն ես այսօր կաշխատեմ, ոնց որ ասում են, եւ ձեզ ցույց կտամ, թե ինչպես կանցնի մեր հանգիստը։ Թե ինչպես կանցնի մեր հանգիստը։ Հանգստան օրը։ Ու ժողովուրդ ջան, ներկայացնեմ մեր այսօրվա կազմին Արծվիկ Ներսիսյան, Արեգ Խաչատրյան, դե Վահենյա, սաղը դե գիտեք, սաղը վիդեոներին լայքա դնամ։ Շատ լավ եղանակա ժողովուրդ, շատ շոկ է։ Մենք որոշեցինք գնալ ծովափ, մի քիչ ուշ է ծովափի մար, բայց դե որ որոշում ես պիտի անես։ Ամեն որ ծովի մոտիկ ես արդեն գնալ չգնալը մեկ է, ոտներս գցեցինք ծովափում։ Ժամը քանիսն է։ 6-ն է ժամը։ Ժամը 6-ն է։ Ինես որ ժողովուրդ ջան, մեզ այսօր լավ երեկոյ է սպասվում ու մենք որոշել ենք, որ այդ լավ երեկոյից լավ օգտվենք։ Ու որոշել ենք բոլորի տեղը լողանանք այսօր։ Ժողովուրդ ջան, էտա Սևանի մոտով ենք անցնում, էսա Սևանը։ Ժողովուրդ ջան, սա։ Այնտե։ Հեսա մեր տեղը գտնենք։ Ժողովուրդ են կա շատ են, որ ավտոյի տեղ չկա։ Ժողովուրդ ջան, հեսա ծովին մոտիկ կհասնենք ու էլի կմիանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, արդեն հասանք։ Մեր մշտական տեղն ենք եկել, էլի եմ նկարել վլոգներ, գիտեք։ Էլի քիչ չեն, լավ շատ են մարդիկ։ Լեսպստելոին նայեք։
Տաքա ջուրը, պապ։ Շատ լավ է։ Ջուրը տաքա։ Ջան, հեսա։ Երևի դուք տեսնում եք Արծվիկ Ներսիսյանին։ Այնա լողանում է։ Ջուրը շատ լավն է։ Հեսա մենք կմոտենանք Արծվիկ Ներսիսյանին ինտերվյու վեգալելու համար, եթե կանը խորը չի։ Արծվիկ Ներսիսյան, ես հատուկ ձեզ մոտեցել եմ ինտերվյու վեգալելու համար։ Պրոստը ես չգիտեմ, ջուրը սառնա դե տաքա, երկու խոսք ջրի մասին։ Տաքա։ Հետա ժողովուրդ ջան, ես էլ ձեր մեր Ազովի ծովը։ Դե սև ծովի հետ չի համեմատվի, բայց դե էլի լավ է։ Ջուրը շատ տաք է, ժողովուրդը լողանում են։ Դե ոնց որ ասում են հանգստանալը միշտ էլ լավ է։ Եղանակը շատ լավ է այսօր։ Հարցնում էին ջուրը կերտոտակ։ Ժողովուրդ ջան, Ազովի ջուրը մի քիչ պղտոր է։ Մենք ուղղակի սովոր ենք Սևանի ջրին, որ միշտ զուլալ է։ Հա, մի քիչ պղտոր է, բայց մաքուր է, էլի բան չկա։ Չէ դա իմի, որ ձկները մեջը լողնում են, ուրեմն մաքուր է։ Այս է ժողովուրդ ջան, նայեք։ Արծով ջան, դե մատ լողացի, որ ժողովուրդ տենան, որ դու լողնալ գիտես։ Դե չէ, լողնալու պահերը ես չեմ նկարեմ, դրա համար։ Հա։ Սա ժողովուրդ ջան։ Էս էլ հելանք մյուս սափը, սա գնում ենք մյուս սափը։ Սեփկա ավտոները։ Մյուս անգամ ստեղ կգամ, այս ափն էլ է լավ։
բռնեմ։ Ինչ հավես է, չէ, ալիքներ։ Ահա սիրելիներս հանգստացանք, շատ լավ օր անցկացրեցինք, հիմա գնում ենք արդեն տուն։ Դե ինչ ասեմ, բաժանորդագրվեք իմ ալիքին, միշտ եղեք ինձ հետ, կհանդիպենք էլ ավելի հետաքրքիր տեսանյութերով, մինչ նոր հանդիպում։ Ծիծաղախիդվան Ազովի, փոքրիկ յուղից առափնյա, ծովներ մտնում գաղթագողի, ամեն գիշեր մի տղա, ծովներ մտնում գաղթագողի, ամեն գիշեր մի տղա։ Առանցնաբար բազուկներով հաղթածին, ջուրը ճեղքում լող են տալիս, դեպի կղզին դիմացի, ջուրը ճեղքում լող են տալիս, դեպի կղզին դիմացի,